Վիվարո Էքսպրեսի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Շնորհակալություն։ Հաշվի առնելով այսօրվա նաև հայ-ադրբեջանական սահմանի վրա տեղի ունեցած միջադեպը, պան վարչապետ, ուզում եմ հարցնել Արցախյան կարգավորման վերաբերյալ ամենավերջին զարգացումները ուր են հասել։ Օրերս Միսկի խմբի համանախագահները հանդես եկան հայտարարությամբ, ըստ որի Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները հանդիպում կազմակերպելու պատրաստակամություն են հայտնել։ Նրանք նշում էին, որ պետք է խթանել մեջբերում առանց նախապայմանների բանակցությունների։ Ինչ եք դուք հասկանում առանց նախապայմաններ արտահայտության ներքո, ում է ուղված այդ ուղերձը, արդյոք կապ ունի առանց նախապայմանների այդ նրանց վկայաբերած այսպես ցանկությունը, դեռևս 2018 թվականին ձեր կողմից բերված Արցախը որպես բանակցությունների լիարժեք կողմ կամ մասնակից դարձնելու հայտնի պայմանը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ես ուզում եմ ճշգրտել, որովհետև հնչեց այլ հարցի քննարկման ժամանակ, որ նախատեսված է հանդիպում Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջեւ, այս պայն նման նախատեսված նշանակված հանդիպում չկա կամ քննարկումներ։ Եվ ես կարող եմ ասել, որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը համարում եմ կառուցողական, և հայտարարությունը մեր բանակցային գործընթացը վերականգնելու կամ շարունակելու մեր պատկերացումներին համապատասխանում է։ Մենք ունենք բանակցային գործընթացում սկզբունքներ, արձանագրել ենք այդ սկզբունքները, բայց եւ ասել ենք նաեւ, որ այդ սկզբունքները չենք համարում նախապայման, որ մենք մինչև այս հարցերը չլուծվեն մենք չենք բանակցի, որովհետև եթե բոլոր հարցերը լուծվել են, էլ բանակցելու կարիք չկա։ Այսինքն բանակցությունը այդ հարցերի լուծման նպատակ ունի, և ոչ թե պետք է մեկնարկի այդ հարցերի լուծումից հետո։ Այսինքն եթե այդ հարցերը լուծել են, էլ բանակցությունները ինչի համար են, պետք է արձանագրել։ Եվ իմ ընկալումը հետևյալն է, որ նախապայման ունի Ադրբեջանը, ով ասում է, որ Արցախի Ղարաբաղի հարցը պետք է լուծվի բացառապես Ադրբեջանի, այսինքն Ադրբեջանի Ղարաբաղը պետք է լինի բացառապես Ադրբեջանի մաս։ Ես այդպես եմ ասում։ Եվ ասում եմ, որ համանախագահների հայտարարությունը համարում եմ կառուցողական և տրամաբանական։ Արձագանք, պարոն Բաբաջանյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, հուլիսյան մարտերից հետո բանակցությունների համար մտնոլորտը որքան ով է հարիր, և արդյոք մենք հիմա ունենք մի իրավիճակ, որի պայմաններում կարող ենք արդյունավետ բանակցությունների մասին առասարակ մտածել։ Գիտեք, եթե անկեղծ ասեմ, հուլիսյան մարտերից հետո բանակցությունների համար մտնոլորտը հարիր է այնքան, ինչքան մարտերից առաջ, որովհետև մենք հենց հուլիսյան դեպքերից առաջ Ադրբեջանի կողմից լսում էինք ռազմատենչ և ռազմաշունչ հայտարարություններ, որոնք ընդհանրապես համահունչ չէին բանակցային տրամաբանությանը, բայց կարծում եմ, որ միջազգային համայնության դիրքորոշումը շատ հստակ է, և որ Ղարաբաղի հարցը ունի բացառապես խաղաղ բանակցային լուծում, իսկ հուլիսյան մարտերը փոխեցին հետևյալ տրամաբանությունը։ մենք ասում էինք, որ Հայաստանի և Արցախի հետ չի կարելի խոսել ուժի լեզվով, Ադրբեջանն ասում էր, որ իրենք 24 ժամվա ընթացքում ուժով կլուծեն Ղարաբաղի հարցը։ Պարզվեց, Ադրբեջանը սխալ էր, մենք ճիշտ էինք։ Շնորհակալություն։